չի կարա պարտվի հայոց հոգին։ Մենք անպարտ ենք։ Ցավոք, ունեցանք նաև մեր մեջ թրքացած հայեր, ոչ թե փախանք, ոչ, ոչ մեկը չի փախել, պարտադրականի են բերել։ Ես չեմ ընդունում պարտությունը։ Չէ՞ որ մենք կռվեցինք աշխարհի բազմաթիվ երկրների դեմ։ 6-7 պետության դեմ կռվեցինք։ Մի փոքր հայ ազգ պատերազմեց 7-8 պետության դեմ, ընդհուպ նաև ռուսների դեմ։ Ես չեմ վախենում իմ հայտարարություններից, չեմ էլ վախեցել։ Հանոյան տապանում ես երևալու եմ ասպարեզում։